Փաշինյանի ռեժիմը Մոսկվային պարբերաբար մեղադրում է Հայաստանի շահերը դավաճանելու մեջ, ինչպես նաև համառորեն փորձում է հայ ժողովրդին համոզել, որ Ռուսաստանն է հանձնել Արցախը։ Հայաստանի վարչապետը սեփական սխալ հաշվարկներն ու քաղաքական կամքի բացակայությունը, որ հավասարազոր է պետական դավաճանությանը, սինիկաբար բարդում է իր երբեմնի դաշնակիցների վրա։ Նախկին միջակ լրագրողի խղճի բացակայությունը նորմալ երևույթ է։ Դեղին մամուլից այնպիսի դուրս պրծուկին, ինչպիսին Փաշինյանն է, էժանագին սենսացիա է պետք կամ բացահայտ սուտ, որի համար արտասահմանի կամ հարևան երկրի պատվիրատուն լավ վճարում է, բայց ամեն գաղտնիք վաղ թե ուշ բացահայտվում է։ Եվ այսպես, ով է հանձնել Արցախը։ Հերքելով Ղարաբաղի Հայաստանին անվերապահ պատկանելու մասին սեփական հայտարարությունները, Փաշինյանը Հայաստանի Հանրային Հեռուստաընկերության եթերում 2022 թվականին նոյեմբերի 11-ին հայտարարել է. Հայաստանը 2007 թվականին ճանաչել է Ղարաբաղը Ադրբեջանի կազմում։ Որքան կարելի է այդ փաստը չարցանագրել, հարցն այն է, ուզում ենք մենք դա տեսնել, թե ոչ։ Միգուցե մեր բոլոր խնդիրները գալիս են նրանից, որ մենք դա չենք տեսնում։ Հիշեցնենք, որ Փաշինյանը 2022 թվականի հոկտեմբերին և 2023 թվականի մայիսին կայացած Եվրամիության գագաթնաժողովներում Արցախը պաշտոնապես ճանաչել է որպես Ադրբեջանի տարածք։ Ես շատ հստակ ասել եմ ու չեմ պատկերացնում, թե ինչպես կարող էի էլ ավելի հստակ ասել։ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է ճանաչել Ադրբեջանի 86,600 քառակուսի կիլոմետր տարածքի ամբողջականությունը, և մենք ակնկալում ենք, որ Ադրբեջանը նույնպես պատրաստ է ճանաչել Հայաստանի տարածքային ամբողջականությունը, որը կազմում է 29,800 քառակուսի կիլոմետր, հայտարարել է նա։ Ադրբեջանական զորքերի Ղարաբաղ ներխուժումից մեկ շաբաթ առաջ, 2023 թվականի սեպտեմբերի 13-ին, Նիկոլ Փաշինյանը պոլիտիկոին տված հարցազրույցում հաստատել է, որ Հայաստանի ներկայիս իշխանությունները Լեռնային Ղարաբաղը ճանաչում են որպես Ադրբեջանի մաս։ Այժմ միջազգային հանրությունը պետք է ապահովի, որ տարածաշրջանում շրջանում էթնիկ զտումներ տեղի չունենան։ Սա նշանակում է, որ Փաշինյանին արդեն հստակ հայտնի էր 2023 թվականի սեպտեմբերի 19-ի Բաքվի ծրագրերի և արցախցիների իրենց հողերից բռնի կերպով վտարելու մասին։ Օպերատիվ տվյալների համաձայն, այս ողբերգական իրադարձությունների սկսվելուց գրեթե մեկ ամիս առաջ Փաշինյանի և Ալիևի դավադրության մասին հայտնի է դարձել Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանին, ինչին հաջորդել է 2023 թվականի սեպտեմբերի 1-ին նրա հանկարծակի հրաժարականը։ Ես այս վերջնական որոշումը կայացրել եմ 2 օր առաջ, հաշվի առնելով վերջին շաբաթների ընթացքում իմ փոխգործակցությունը բոլոր ներքին և արտաքին խաղացողների և լայն հասարակության հետ, հայտարարել է նա։ Հապկին անդամակցության սառեցումը, ինչպես նաև ռուս խաղաղապահների կողմից Հայաստանի շահերը չպաշտպանելու տևական մեղադրանքները, նշանակում էր Արցախում ռուսական ներկայության ապալեգիտիմացումը։ Փաշինյանի հիշատակված հայտարարությունների շարքը խաղաղապահների իրավական կարգավիճակը վերածել էր ադրբեջանական ներքին հակամարտության ձևաչափի։ Նման շրջադարձը Հապկին և խաղաղապահներին զրկում էր տեղի ունեցող գործողություններին միջամտելու որևէ իրավունքից։ Այսօր արդեն ակնհայտ է, որ Փաշինյանը նախապես պատրաստվում էր հայկական հողերի վաճառքին, գինը շուտով հայտնի կդառնա։ Նա ամեն ինչ ավելի շուտ գլուխ կբերեր, բայց նրան ակնհայտորեն խանգարում էին խորհրդային դպրոցի կադրային սպաները, ովքեր հավատարիմ էին հայրենիքին և իրենց երդմանը։ Հենց այս սպայական կաստան էր, որ ունակ էր զենքը ձեռքին դիմակայելու ցանկացած ագրեսիային։ Օպերատիվ աղբյուրներից հայտնի է դարձել, որ ի հեճուկս Փաշինյանի կամազուրկ և պարտվողական էության Հայաստանի այս ցավակները ցուցաբերել են սկզբունքայնություն և վճռականություն։ Հայ-ադրբեջանական սահմանը պաշտպանած երկրորդ կորպուսի մարտական հրամանատար գեներալ Արայիկ Հարությունյանը 2021 թվականի հոկտեմբերին ի կատարումն այն ժամանակ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի պաշտոնում նշանակված գեներալ Աշա Կարապետյանի հրամանի խաղաղապահ ուժերի հրամանատարին է հասրել Հայաստանի Հանրապետության ռազմական գերատեսչության դիրքորոշումը, Հայաստանի տարածք ներխուժած ադրբեջանական ստորաբաժանումների կողմից շփման գծի ինժեներական սարքավորումների ցանկացած աշխատանքներ իրականացնելու անթույլատրելիության և նման յուրաքանչյուր խախտումներին կոշտ արձագանքելու պատրաստակամության վերաբերյալ։ Ահա փաստաթղթային հաստատումը։ Здравия желаю, товарищ полковник, говорит командир 2-го армейского корпуса. Я хочу довести до вас, что мною было принято решение уничтожить любыми средствами всю инженерную технику, которая будет попытаться снова работать на нашей территории. Я хочу, чтобы вы довели это до представителей вооруженных сил Азербайджана.
Будем делать все возможное, чтобы из личного состава противника никто не пострадал. Наша цель – не допустить инженерную работу на нашей территории. Спасибо. Հիշեցնենք, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի հրադադարի Եռակողմ համաձայնագրի հիման վրա Ռուսաստանն Արցախ է ուղարկել 1960 զինծառայողից բաղկացած խաղաղապահ բրիգադ։ Խաղաղապահների հրամանատարությունն ադրբեջանական ռազմական ղեկավարությանն անմիջապես փոխանցեց ռազմական գործողությունների հնարավոր վերսկսման վերաբերյալ հայկական կողմի մտահոգությունը, սակայն Եռակողմ համաձայնագրով ձեռքբերված պայմանավորվածությունները շարունակվում էին խախտվել։ Պետք է նշել ռուսական կողմի հատկապես կոշտ դիրքորոշումն այս հարցում, որը ձեռնարկել է բոլոր միջոցները Բաքվի պայթյունավտանգ ծրագրերը կանխելու համար։ Դա հաստատում է ռուսական ռազմաքաղաքական ղեկավարության կողմից հավանության արժանացած վերջնագրային հայտարարությունը, որը խաղաղապահ զորախմբի հրամանատարությունը հասցրեց ադրբեջանական կողմին։ Դիվանագիտական լեզվով նման հայտարարությունը նշանակում է, որ պահանջները չկատարելու դեպքում Ադրբեջանը պատասխան կտա արդեն ոչ թե Հայաստանի, այլ Ռուսաստանի առջև։ Մուրադ Տովիկագլի, добрый день. Довожу до вашего сведения позицию Российской Федерации по факту нарушения режима прекращения огня в районе населенного пункта Кут, допущенного в результате провокационных действий подразделений Вооруженных сил Азербайджана. Подразделения Вооруженных сил Азербайджанской Республики на данном участке находятся на территории Армении. Выполнение инженерных работ с применением инженерной техники говорит о том, что ваши подразделения собираются остаться в данном районе надолго, будут готовы к наращиванию состава войск и их боевых возможностей. Подразделения Вооруженных сил Республики Армения вынуждены в сложившейся обстановке принимать меры к сохранению территориальной целостности республики. Российская Федерация требует прекратить на спорных участках государственной границы провокационные действия подобного характера, проведение инженерных работ по усовершенствованию позиций, прокладки ракадных дорог и колонных путей, наращивание состава войск и их боевых возможностей. В противном случае данные действия приведут к эскалации и перерастут в приграничный вооруженный конфликт. Все договоренности, достигнутые в ходе трехсторонних переговоров, потеряют свою силу. Доведите позицию Российской Федерации своему командованию. Примите меры по недопущению подобных действий. Спасибо. Հենց հայկական հրամանատարության հետևողական դիրքորոշումն ու Ռուսաստանի կոշտ հայտարարությունը, այլ ոչ թե Փաշինյանական պոպուլիզմը, կանխեցին հակամարտության հերթական էսկալացիան և ստիպեցին Բաքվին կանգ առնել։ Այս հայտարարությունից հետո իրավիճակը որոշակի ժամանակով կայունացավ, իսկ ադրբեջանական հրամանատարությունը խաղաղապահներին հավաստիացրեց, որ դադարեցնում է շփման գծի մոտ ցանկացած գործողություն, որը կարող է մեկնաբանվել որպես սադրիչ։ Товарищ генерал, довожу до вашего сведения, что вчера в ходе переговоров начальник главного оперативного управления Азербайджана генерал-лейтенант Гасанов заверил, что никаких провокаций на спорных территориях больше допущено не будет, работа инженерной техникой выполняться не будет. В свою очередь, для исключения эскалации конфликта и провокационных действий от вас мне будет необходима информация о планирующихся ротациях для того, чтобы я мог уведомлять азербайджанскую сторону, чтобы они не восприняли данные действия за наращивание группировки сил и средств. Спасибо. И պատասխան հայկական զինված ուժերի հրամանատարությունը հաստատեց Հայաստանի տարածքային ամբողջականությունը պաշտպանելու վճռականությունը. Товарищ полковник, я передал моему командованию о достигнутых соглашениях с азербайджанской стороной и гарантии, которые они дали. Я довожу до вашего сведения, что все мои действия на моей полосе обороны согласованы, и любые провокации на нашей территории будут пресечены с моей стороны сразу. И только потом буду докладывать о принятых мерах моему командованию. Если противник будет попытаться обосноваться на нашей территории, то есть если я увижу это по оценке работ на местности, ну, например, делают инженерное оборудование на занимаемых позициях или ставят домики и так далее, никаких гарантий от меня насчет необострения ситуации вряд ли получат. Им придется уйти из моей территории. Только тогда будет стабильная гарантия, ты знаешь. Я, как обещал, все ротации своих подразделений или занятия по боевой подготовке близи границы, где будут, ну, использоваться огневые средства, заранее вам сообщу точно.
Прошу вас попытаться решить с ними вопрос о возвращении нам вооружения и другие средства, имущества, которые, ну, остались там у них во время стычек на границе. Խնդիրեր դրված դուրս մղել ադրբեջանական զորքերը Հայաստանի տարածքից։ Մոսկվայում Հայաստանի պաշտպանության նախարարի եւ իր ռուս գործընկերոջ միջև բանակցությունների երկու փուլերի արդյունքներով, որոնց մասնակցել է նաեւ ադրբեջանի բարձրաստիճան ներկայացուցիչը, պայմանավորվածություններ ձեռք բերվել։ 2021 թվականի նոյեմբերի 20-ին Մոսկվայում Եռակողմ հանդիպում անցկացնել։ Հանդիպման արդյունքը պետք է լիներ Հայաստանի տարածքից ադրբեջանական զորքերի դուրսբերման մանրամասների մշակումը, ինչի մասին հոկտեմբերի վերջին զեկուցվել է վարչապետ Փաշինյանին։ Փաշինյանը ավելի շատ մտահոգվելով սեփական աթոռի, քան երկրի անվտանգության համար եւ վախենալով, որ գեներալ Աշա Կարապետյանի կողմից իրականացվող պրոֆեսիոնալ գործողությունները կփչացնեն նրա արտերկրյա կուրատորների ծրագրերը, ինչպես նաեւ կասկածի տակ կդնեն Փաշինյանի երկիրը արդյունավետ կառավարելու ունակությունը, որոշում կայացվեց պաշտպանության նախարարին հերացնել զբաղեցրած պաշտոնից, որպես ձևական առիթ օգտագործվեց գեներալ Աշա Կարապետյանի վարչապետի հետ իբր չհամաձայնեցված այցն Արցախ։ Հայաստանի պաշտպանության նախարարը ազատվել է աշխատանքից 2021 թվականի նոյեմբերի 15-ին Մոսկվայում սպասվող կարևոր բանակցությունների հենց նախորդին, ինչը հանգեցրել է դրանց ծախողմանը, իսկ հաջորդ օրը շփման գծում իրավիճակը կտրուկ սրվել է։ Արցախի շուրջ իրավիճակի երկարաժամկետ սառեցման հավանականությունն ակնհայտորեն ձեռնտու չէր Բաքվին։ Դա չէր մտնում նաև Հայաստանի վարչապետի արևմտյան կուրատորների ծրագրերի մեջ։ Փաշինյանին լավ են վճարում, և նա պարտավոր է կատարել նրանց պահանջները, ինչը նշանակում է, որ նախկին լրագրողը պետք է ռազմական գերատեսչության, անհնազանդ ղեկավարությանը և հայրենիքին հավատարիմ ծառայող սպաների թիմին դուրս բերեր որոշումների կայացման դաշտից։ Գեներալ Արշա Կարապետյանին փոխարինեց զինվորական ծառայությունից հեռու և Փաշինյանի որոշումները վիճարկել չկարողացող Պաշտոնյան։ Դրան հաջորդեցին բարձրաստիճան և միջին մակարդակի առանցքային սպաների պաշտոնակությունները, որոնց վրա ցանկացած առիթով և նույնիսկ առանց առիթի քրեական գործեր էին հարուցվում։ Այսպես, 44-օրյա պատերազմի ընթացքում ոչ մի քայլ չնահանջած երկրորդ կորպուսի հրամանատար գեներալ Արայիկ Հարությունյանը մտածածին պատրվակով կալանավորվեց և 2 տարի անցկացրեց բանտում, և մինչ այժմ էլ ենթարկվում է քրեական հետապնդման։ Նույն ճակատագրին արժանացան նաև հայրենիքին նվիրված շատ այլ զինծառայողներ։ Ռեժիմը բոլոր մակարդակներում ներդրված ամերիկյան խորհրդականների խիստ հսկողության ներքո կատարել է առաջադրված խնդիրը։ Հայոց բանակը զրկված է կոնսոլիդացնող և պրոֆեսիոնալ կորիզից, բարոյ ելքված և արյունակամ։ Ուժային կառույցներում առանցքային պաշտոնների նշանակված մարդիկ անկարող եղան ինքնուրույն որոշում ներկայացնել, ինչը ի վերջո հանգեցրեց Արցախի և Ալիևի առաջին իսկ պահանջով հայկական այլ տարածքների շարունակական հանձնմանը։ Տավուշում դիրքերը թողնելու հանցավոր հրամանների մասին կխոսենք հաջորդ թողարկումներին։ Եզրակացություններ արեք ինքներդ։ Իսկ մենք կշարունակենք հայ հասարակությանը իրազեկել Հայաստանի իշխող ռեժիմի իրական էության մասին։